Ես ինքներով մասնակցությամբ ճարտարապետ ու ճարտարապետ ճապոնացի ընկերներ եւ շատ բան կին հասկացին նրանց աշխատանքը, ձեր դինաս մտածելակերպը, նրանց աշխարհայացքը շատ դակտիվ է, շատ դակտիվ է։ Դուք դեռ դեպեսնեք, թե մեր մտածելակերպի մտածելակերպի ժամանակին շատ դակտիվ է։ Թե ինչ է, ես կարծում եմ, որ բացառիկ նշանակություն ունի այսօր մեր ցուցահանդեսը, ինչի համար շատ շնորհակալ եմ նրանց համար, որ մենք միջազգային երկոսը Նա ողջունում եմ ձեզ բոլորի այստեղ, այս գեղեցիկ թանգարանի պատերի ներքո, այսօր կտեսնեք ևս երկու հայ և ճապոնական արվեստի ինչ-որ հետաքրքիր միացություն, ուր որ կներկայացվի արդի հայ և ճապոնական արվեստ։ Արդի ասելով ի նկատի ունեմ մի արվեստ, որը այսօր կենդանի է, որը այսօր խմբագրված չէ և կարծում եմ կլինի բոլորիս հետաքրքիր տեսնել, թե նամանավանդ մեզ համար ճապոնական արդի արվեստը ինչ բազման լեզու է, ինչ բազմազան է, ինչ բազմազան նյութերի կիրառություն է այսօր օգտագործվում այդ արվեստի մեջ։ Եվ կարծում եմ մենք ինքներս, հայերս մեր արվեստը ավելի լավ կարող ենք ճանաչել այսպիսի միացյալ ցուցահանդեսների շնորհիվ, տեսնելով շատ նմանություններ նաև ուրիշ արվեստների տվյալ դեպքում ճապոնական և նոր հասկանալով ինչ-որ եզակիություններ։ Ցուցահանդեսը խնդիր ունի առհասարակ ճապոնական մշակույթ ներկայացնելու և պատահական չի այսօր, որ մենք ունենք երաժիշտ ճապոնացի, որը կներկայացնի տրադիցիոն ճապոնական երաժշտություն մեզ, որից հետո արդեն կարող ենք ընդգոշվել կերպարվեստ, քանդակ, օբյեկտ և այլն։ Նա երկու խոսք ուզեմ փոխանցել նաև Տիկին Մակիսյանին, ով որ ջանք չի խնայում այս վերջին տարիների ընթացքում թե ներկայացնել հայ արվեստ Ճապոնիայում, թե ճապոնացի արվեստագետներ հրավիրել Հայաստան, որը արդեն 4-րդն է իր կողմից կազմակերպված, որպեսզի այս ձևով արվեստագետների ներկայությամբ այս ամենը կայանա։ Եվ կխնդրեմ երկու խոսք Մակիսյանը, որպեսզի մեզ ասեմ։ Կոնիչիվա։ Շնորհակալություն բոլորին այցելության համար, այս տարի լրանում է հայ-ճապոնական հարաբերությունների 20-ամյակը և Արայի շնորհիվ մենք կարող ենք կազմակերպել հայ-ճապոնական ցուցահանդես, որը այդ համագործակցության նաև խորհրդանիշն է Հանդիսանում և Արայի շնորհիվ մենք կազմակերպում ենք ցուցահանդեսներ ոչ միայն Հայաստանում, այլ նաև Ճապոնիայում։ Հույսով եմ, որ այս ցուցահանդեսներ շարունակական կլինեն և կզարգանան այնպես, որ դուք անգամ կայցելեք Ճապոնիա մեր ցուցահանդեսներին դիտելու։ Sorry, can I?